Ողջույն։ Եկ այսօր խոսենք իրական կրապաշտությունից։ Բայց մինչ բուն թեմային անցնելը, ուղղակի ուզում եմ մի հարց տալ քեզ։ Ինչ ես ենթադրում, ինչ է իրական կրապաշտությունը և ինչպես այն արտահայտվում քո առօրյա կյանքում։ Այստեղ կխնդրեմ դադարի կոճակը սեղմես, մտածես և արդեն քո պատասխաններով գաս նյութը միասին շարունակելու։ Այստեղ դադար։ Դադարը ավարտվեց։ Հիմա ենթադրում եմ, որ ձեզանից ոմանք սեղմեցին դադարի կոճակին և ունեն արդեն որոշակի հարցերի պատասխան իրենց համար։ Հիմա եկեք ստուգենք, որ քանով է դա համընկնում իմի հետ։ Եթե չի իմ համընկնի, կոմենտներում կարող եք գրել այն, ինչ որ ձեր մտքով անցա։ Հիմա տեսեք, ուղղակի ներկայացնեմ, ինչպես դա բացվեց ինձ մոտ մի ակնթարթում, ինքը մի ակնթարթում սենց մեկ օրվա թեմա բացվեց, մեկ օրվա ծավալով ես կներկայացնեի իրան, բայց կփորձեմ հայգիրճ փոխանցել այդ ամենը։ Սա սկսվեց նրանից, որ աղջիկս խալի puzzle-ներ գոյություն ունեն, որոնք երեխաները հավաքում են, այդ puzzle-ները վրա նստում խաղում են, հա։ Ու իր puzzle-ը հավաքելուց ինքը ցույց է տալիս ինձ, ճերմակ է լինում, ու ասում է, «Մամ, այն օրը արխիվային նյութեր եմ նայում և տեսնում եմ, այս խալի puzzle-ից վրա Disney-ի հերոսուհիներն են, հա, տարբեր արքայադստրեր, և ուր են հիմա իրանք»։ Ես այն ընթացքում, որ իրան բացատրում եմ, որ ինքը փոքրիկ ա եղել պոկելը, ու ես լիարժեք պոկել եմ, մնացել ա ճերմակ, ու այդ բառից վրա ինձ մոտ սենց բացվում ա իրական կրապաշտությունը։ Ինձ մոտ բացվում ա, թե ինչ ա տեղի ունեցել, հա, ռուսները մի գեղեցիկ բառ ունեն, ասում են «պադմենը ցեննստի», արժե համակարգի տենց խեղաթյուրում ա տեղի ունեցել, ոչ թե տեղի ա ունեցել, տեղի ա ունեցվել։ Այն ինչը իրական կրապաշտությունը, հա, մեզ հրամցվում ա որպես մեր առօրյա կյանք, որպես բնական, որպես դե այդպես էլ պիտի լիներ, օդու ջրի պես, դա շատ պարզ ա։ Իսկ այն ինչը, որ բնական արժեքներ են եղել, խեղաթյուրվել ու իջել ա կրապաշտություն, հա։ Բայց եկեք հիմա հասկանանք, կրապաշտություն կուրքի պաշտանմունք։ Շատ եմ լսում, որ ասում են, օրինակ, եթե դու ջրի նկատմամբ, հա, ինչ-որ հարգանքի տուրք ես մատուցում, դա կրապաշտություն ա, ինչ-որ հեթանոսությունը, դա կրապաշտություն ա։ Եվ տեսեք, օրինակ, շատ մարդիկ, հա, կասեին հնդիկներին տենց կրապաշտ, քանի որ իրանք գալիս են Գանգեսի մոտ, հարգանքի տուրք են մատուցում, շնորհակալություն են ասում, օրհնվում են այդ գետի, ես կասեմ կենթանի աստվածուհու օգնությամբ, հա, ինչու կասեմ վստահաբար, որովհետև ինքս մինչև ոտից գլուխ լող եմ տվել այդ գետի մեջ, և արդեն իմ փորձով կարող եմ ասել, թե ինչ հզորություն է իրենից ներկայացնում, ես դեռ իմ փորձով, իսկ պատկերացրեք այն ինչը, որ ես չկարողացա ընկալել դեռ, հա, այդ հզոր աստվածու հետ կապված Գանգես գետի։ Այստեղ նաև ինչի նախոսքը վերաբերվում, հա, երբ որ տեսնում են մարդ կրակին ա նայում, կրակի հետ մեդիտացիա անում, դա կրապաշտություն ա, նախնիներին հարգել է, հա, ինչպես մեր նախնիներն են արել, իրանք ունեցել են այդ մշակույթը, իրենց նախնիներին հարգանքի տուրք մատուցելու, դա կրապաշտություն ա։ Այնինչ իրական կրապաշտությունը կուրքին պաշտելը, դա այն ա, որ մենք ամեն օր նայում ենք հոլիվուդյան ֆիլմեր և ունենք մեր սիրելի դերասաններին, երբ որ մենք նրանց մասին կենսագրություն ենք հավաքում, երբ որ մեր երեխաներին մուլտեր ենք դնում, իրանք այդ մուլտ հերոսներին, դա արդեն կրապաշտությունը, հա, երբ որ մուլտ հերոսից ելնելով, եթե իմ երեխան հագուստ ա ուզում, որի վրա ինչ-որ հերոսուհի ա, եթե ինքը գնում ա խանութ ու ինչ-որ սնունդ ա ուզում, որը պիտակավորված այդ մուլտ հերոսի կերպարով, դա արդեն կրապաշտությունը, հա, եկեք թաց չորից տարբերենք, կրակին պաշտելը կրապաշտություն չի, դա բնության տարերքին երկրպագություն է, այդ բնության տարերքը քո մարմնի ներսում ա, բայց այդ կուրքը, չգիտեմ, Սպիտակաձյունիկի, այնտեղ ինչ հերոսուհիներ կան, Միկի Մաուսի, Մինի Մաուսի, Մինի Մաուսը դա քո մեջ չի,
Չնայած ավաղ արդեն կոմեջ է, եթե այդ մուլտը մենք նայել ենք, չէ՞, մենք էլ ենք նայել։ Իմ սերունդը տենց ամեն կիրակի Disney-ի մուլտերին էր սպասում։ Որոշակի ասպեկտում հա մենք այդ առումով իրոք կրապաշտենք։ Բայց հիմա եկեք գնանք հետ մեր նախնիներին, հա, երբ որ հեռուստացույց չկար, երբ որ ամեն բան շատ մաքուր էր, այս տեսնում ենք։ Սա 80 տարի առաջ էր, երբ իմ տատիկը ասեղնագործել էր։ 80 տարի առաջ, իմ պապան ամենափոքր երեխան է եղել այդ ընտանիքի։ 80 տարի առաջ նա մոտ մի 20-25 տարեկան աղջնակ էր, ով ասեղնագործում էր այս նախշերը, ու որ փոխանցվել են շատ ավելի հին մեր նախնիներից, հա։ Սա հենց բնության տարերքներն է, բոլոր տարերքները այստեղ պարփակված են, ջուր, հող, այստեղ անգամ տեսեք մաշվածության աստիճանի է ինքը հասել, բայց չի օգտագործվել։ Ես առաջինն եմ մեր ընտանիքից, ով էս ամեն ինչը տեղավորել է, օգտագործում է, բայց երևի ես էլ հիմա դա դար կտամ։ Տեսեք, բնության տարերքները, աշխարհի 4 կողմերը, կենտրոնը, այս գրաբաշտություն չի։ Մեր նախնիների, եթե փորձենք թույլ տալ մեզ երևակայել, հա, ինչպիսի անկողնային պարագաներ էին նրանք հագնում, ինչպիսի հագուստ էին կրում, ինչպիսի վարակույր էին կախում, եւ հիմա նայենք մենք, հա, մեր տանը հաստատ կգտնվեն բարձեր, որոնց վրա օրինակ Մերլին Մոնրոյի շուրթերն են, այնտեղ չգիտեմ, տարբեր ռոք երաժիշտների լոգոտիպներ, տարբեր սենց կրապաշտության սիմվոլներ։ Սա կրապաշտություն չի, այն ինչը, որ մեր ներսում է, այն ինչից, որ կազմված է մեր մարմինը, եկեք մեկ անգամ միշտ հասկանանք, թերևս միակ բանը, ինչը մենք կարող ենք սարքել կրապաշտություն, դա պիտի լինի բնությունը, դա պիտի լինենք մենք։ Մենք ոչ թե էգոիստիկ նկատառումով, հա, եկեք ճիշտ հասկանանք, այլ հարգանքի տուրք էս ֆիզիկական մարմնից, ինչ ասպեկտները, ինչից ինքը կազմված է, հա, տարերքները։ Եկեք հողը հանենք մեր մարմնից, հողի էլեմենտը, ինքը սենց ջուր կդառնա, կհոսի։ Եկեք ջուրը հանենք, ինքը սենց կկրկվի, կմնա, հա, ջուրը իմ արյունն է, հողը իմ մարմինը, օդը իմ շունչս է, կրակը հոգիս։ Իմ ուսուցիչը այդպիսի մի երգ ունի, ինքը հին ամերիկացիների լեզվով է, բայց ինքը թարգմանել է ռուսերեն, ու ես փոխանցեցի այդ երգի բառերը արդեն։ Դա հարգանքի արժանի է, բայց արդյոք հարգանքի արժանի է այդպես Dolce & Gabbana, Calvin Klein, Fendi, այն ինչը, որ մենք սենց կրում ենք մեզ վրա։ Ինչի եմ ասում, որովհետև անցել եմ այդ ամեն ինչի միջով, հա, որ մի ողջ աշխատավարձ տալիս եմ հատուկ մի կոշիկ գրելու համար, հա, տենց խրթին է այդ ամենը, բայց իմ սեփական փորձով գիտեմ այդ ինչ է, ու որ կարելի է այդ ամեն ինչից դուրս գալ, հա, թելադրված կաղապարներից ու կրապաշտությունից։ Ինձ համար արդեն իրոք կրապաշտություն է, երբ որ ես տեսնում եմ փողոցում մի մարդ, ով քայլում է, ու վրան տենց գրած է Chanel, Dolce & Gabbana, ու գոտին տենց Dolce & Gabbana լոգոտիպն է։ Իսկ արդյոք հնարավոր չէր ուղղակի ինչ-որ ծաղկի տեսքով դա լիներ, բնության առնամենտի, կենթանիների, բնական աշխարհի։ Չէ՞ որ այդ բնությունը ջանք չի խնայում, ամենակնթարթ մեզ սնում է, այդ օդը ջանք չի խնայում, ամենակնթարթ պահպանում է մեր գոյությունը, բնության տարերքները, աշխարհը այնպիսին, որ է, առանց մեր ստեղծած կուրքերի, հա, այդ հոլիվուդյան, դիսնեի։ Հասկացաք, ինչ եմ ուզում ասել։ Կարող ենք մեզ թույլ տալ պատկերացնել, որ մեր նախնիների վրա այդպես ինչ-որ կուրք էր դաջված, չգիտեմ, ինչի իրենք կարող են հավատալ, Հիսուսին էին, չէ, եկեք 2000 տարուց էլ ավելի հետ գնայինք, էլի, ավելի հետ, ինչ-որ մի աստվածություն ասեղնագործված լիներ, նրանց շորերի վրա ասեղնագործված էին բնության արնամենտներ, որոնք ունեին հատուկ պահապան նշանակություն, որովհետև այն ժամանակ ամեն ինչ մաքուր էր, մարդկանց էներգիան էլ էր հզոր, հա, չարնել էր հզոր, բայնել էր հզոր, դրա համար այդ գործիքները պաշտպանում էին, ընտանիքներ էին պաշտպանում, վարակույրի վրա ասեղնագործությունը պաշտպանում էր,
Իսկ հիմա նայենք մեր վարակուրի պրինտերին, նայենք ինչ մահճակալի մեջ ենք քնում, նայենք ինչով ենք շրջապատված։ Եվ կան արդյոք բնության էլեմենտներ այդ ամեն ինչի մեջ, որքանով են դրանք գիտակցված արված։ Փորձենք հիմա նայենք ինչ է կատարվում մեր շուրջ։ Ես հույս ունեմ, որ ինձ մոտ ստացվեց փոխանցել, եւ մենք մեկընդ միշտ հասկացանք, ինչ է իրական կրապաշտությունը, այն մարդիկ, ովքեր ունեն որակ մեր հին նախնիներին, հա, որ հիմա կոչվում են, ասում ենք, հեթանոս, ու շատ թյուր կարծիք ունենք իրանց մասին, որ իրանց ասում են կրապաշտ, թող տեսնեն ինչ է իրական կրապաշտությունը մեր ամեն ապրած օրվա մեջ, մեր երեխաների ամեն արած քայլի մեջ, ամեն դիտած մուլտի մեջ, հա։ Եվ եթե կարող ենք, որքանով որ կարող ենք, հա, փորձել այդ սինկուրքերին դուրս մղել մեր կյանքից, եւ ուղղակի մեր հարգանքի տուրքը սովորենք մատուցել մայր բնությանը, ոչ ավել, ոչ պակաս։ Այն ինչը մեզ համար տեսանելի չի, պետք չի դարձնել կուրք։ Այն ինչը, որ մենք կարող ենք ապրել, զգալ ու տեսնել մեր ամեն օրվա մեջ, ճշմարիտ է տեղաթաքցված, ավաղ թաքցված, իրական ինքը պարզ տեսանելի է, չեմ հոգնի կրկնել, նամաստե, նամաստե։ Ուղղակի հավելեմ, որ ես ոչ մի կրոնական ուղղության ինձ չեմ պատկանում, չեմ դասում, ավելին, հա, ես ուղղակի ինձ այս ասպեկտում համարում եմ մարդ, դա իսկապես արժեք է լինել պարզապես մարդ, չելովեկ, վեկ, ումտրված ապրելու այդ դարը, ուղղակի ապրել այդ դարը մաքուր, տեսնել ճշմարիտը, տեսնել լույսը, ինչու չէ, տարբեր հոգևոր դպրոցներից կարելի է վերցնել այդ գիտելիքը, կարելի է վերցնել ուսմունքը, որպեսզի, ինչպես ուսուցիչս կասեր, մարդ այդ համակարգիչ է, ումից թաքցված այդ կլավիատուրան իր, ինքը չգիտի, որ իրան կցված է նաև այդ կլավիատուրան, դեռ մի բան էլ, եթե կլավիատուրան ցույց են տալիս կամ մեկը իրանը գտնում, ասում են, «Ահ, հերետիկոս է նա»։ Հա, որպեսզի այդ դարը կարողանանք արդար մաքուր ապրել, կարելի է ուսումնասիրել, կարելի է առնչվել տարբեր մաքուր գեղեցիկ հոգևոր դպրոցներին, բայց եւ չասել, հա, որ ես այսինչ դպրոցն եմ, ես մարդ եմ, ով ես դպրոցից վերցրեց գիտելիքը, համեմատեց այն դպրոցի ասացի հետ, համեմատեց այս կրոնի հետ, համեմատեց այն կրոնի հետ, հա, եւ արդյունքում տեսավ ճշմարտությունը, կամ սովորեց այնքան, մինչև սիրտը բացվի, արդեն ինքը իր սրտի լույսի, իր սրտի ճառագումին համապատասխան կտեսնի այդ ամեն ինչը։ Բայց երբ որ գնում ենք ու մեր հոգին ծախում ենք ինչ որ ուղությունների, չգիտակցելով, որովհետեւ եթե գիտակցեինք, պարզա չենք անի այդ քայլը, տարբեր, չգիտեմ, սեկտաների մասին էլ չեմ խոսում, այդ ուղղակի ցավ է այդ հոգու, այդ պոտենցիալի համար, հա, այդպես խաղի մի կետում լրվում մնում ենք։ Սրտանց մաղթում եմ յուրաքանչյուրիս, որ մենք մաքուր ու ազնիվ ապրենք այս դարը։